Տեսեք, այն փաստը, որ ինքը Թալինի Սուրբ Աստվածածին, կարծեմ, եկեղեցում է ուզում մյուս հավաքը անցկացնել, սա չի խոսում այն մասին, որ նրան հոգևոր խնդիրներն են հետաքրքրում։ Նա փորձում է ևս մի տարածք զավթել հայ առաքելական եկեղեցուց։ Տեր Թադեն այն դերևս գործող հոգևորականն է, որը մասնակցում է Փաշինյանի այս կեղծ պատարագներին։ Ի դեպ, ես ինսայդերական մի ինֆորմացիա ասեմ, Տեր Թադեին էլ, Տեր Արամին էլ նախկին, Ստեփան Ասատրյանին, դեպի իշխանություն չակերտավոր դարձի է բերել միևնույն մարդը, քաղաքապետերից մեկը։ Այսինքն, ես ուզում եմ հստակ իմանանք, որ այստեղ ներգործություն եղել է, կամ համոզել, կամ գայթակղել, չգիտեմ, անուն ինչ ուզում եք դրեք։ Հիմա, մեկը սա է, որ նա պատրաստվում է առաջիկա կիրակի օրը հերթական տարածքը զավթել եկեղեցուց։ Տարածքը մի հասկացեք միայն եկեղեցու շենքը։ Աշխարհագրությունը իր հոգեկործան գործունեության նա մեծացնում է։ Նաև հակասահմանադրական։